Այսօր Թունիսում պաշտոնապես մեկնարկել է ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը, ավելի քան 30 երկրի առաջնորդներին է ողջունել Թունիսի նախագահը։ Այս տարվա երկրորդ գագաթնաժողովի օրակարգային գլխավոր թեման է թվային տեխնոլոգիաները որպես զարգացման վեկտոր, սակայն կանխատեսվում է, որ առաջնորդների հանդիպումների եւ քննարկումների կենտրոնում է լինելու Ուկրաինայում շարունակվող Ռուսաստանի մարտական գործողությունը։ Ժամեր առաջ գագաթնաժողովին միացել է նաեւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Չինաստանի նախագահ Սի Ցինպինը հույս է հայտնել, որ Չինաստանը եւ Միացյալ Նահանգները կամրապնդեն փոխմբռնումը եւ համատեղ ջանքերով կնպաստեն երկկողմ հարաբերությունները առողջ եւ կայուն հուն վերադարձնելուն, հայտարարել է Բանկոկում Ասիա Խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության ֆորումի շրջանակներում ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսի հետ հանդիպման ժամանակ։ Հուսով եմ, որ Տիկին փոխնախագահը կառուցողական դեր կխաղա այս հարցում, ասել է Սին։ Չինաստանի ղեկավարը նաեւ կառուցողական է որակել Բալիում G20-ի գագաթնաժողովի շրջանակում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ հանդիպումը, այն ռազմավարական եւ կառուցողական բնույթ էր կրում եւ կարեւոր նշանակություն կունենա Չին-Ամերիկյան հարաբերությունների հաջորդ փուլի համար, նշել է Սի Ցինպինը։ Բալիում երկու ղեկավարները քննարկել են երկկողմ հարաբերությունները, Ուկրաինայի եւ Թայվանի շուրջ ստեղծված իրավիճակը, ինչպես նաեւ պայմանավորվել են պետքարտուղար Էնթոնի Բլինքենի Չինաստան այցի մասին։ Լեհաստանի որոշումը մերժելու Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի մասնակցությունը դեկտեմբերի 1-ից 2-ը կայանալի ԳԱՀԿ նախարարների խորհրդին աննախադեպ ու սադրիչ է, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Վարշավայի որոշումն անընդունելի հարցակում է Ռուսաստանի Դաշնության դեմ, ասվում է Մոսկվայի արձագանքում։ Արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Լեհաստանի որոշումը անհամատեղելի է դարձնում երկրի նախագահության կարգավիճակը ԳԱՀԿ նախարարների խորհրդում և խախտում է կազմակերպության օրենքները։ Գազպրոմը սկսել է գազմատակարարել Ադրբեջան Սոկար ընկերության հետ նոր պայմանագրով։ Ռուսական ընկերությունից հայտնում են, որ մատակարարումների ծավալը մինչև մարտ ընկած ժամանակահատվածում կկազմի մինչև 1 միլիարդ խորանարդ մետր։ Փաստաթուղթը ստորագրվել է Գազպրոմ Էքսպորտ ՍՊ-ի և Ադրբեջանի Հանրապետության Պետական Նավթային ընկերության Սոկարի միջև։ Մատակարարումների ծավալը կազմում է մինչև 1 միլիարդ խորանարդ մետր, ասված է ընկերության հաղորդագրության մեջ։ Բուլղարիայի ոստիկանությունը ձերբակալել է Ստամբուլի Իստիկլալ փողոցում տեղի ունեցած պայթյունի կազմակերպման համար կասկածվող 5 անձի։ Ձերբակալվածների թվում կան Մոլդովայի քաղաքացիներ եւ արաբական ցակում ունեցող անձինք։ Ստամբուլի կենտրոնում նոյեմբերի 13-ին տեղի էր ունեցել հզոր պայթյուն, որի պատճառով 6 մարդ էր զոհվել, 81-ը վիրավորվել։ Պայթյունի հիմնական վարկած դիտարկվում է ահաբեկչությունը։ Հյուսիսային Կորեայի իշխանություններն իրականացրել են հվասոն 17 տիպի միջմայրցամաքային բալիստիկ հրթիռի արձակում։ Ճապոնիայի տվյալով հրթիռը կոր հետագծով անցել է մոտ 1000 կիլոմետր, 6000 կիլոմետր առավելագույն բարձրությամբ և ընկել Հոկայդո կղզուց 200 կիլոմետր արևմուտք Ճապոնիայի բացառիկ տնտեսական գոտու սահմաններում։ Ծագող արևի երկրի պաշտպանության նախարարության գնահատմամբ ուղիղ հետագծով արձակվելիս նման հրթիռը կարող է թռչել ավելի քան 15000 կիլոմետր եւ հասնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չենենը ներկա է եղել հրթիռի փորձարկմանը կնոջ եւ դստեր ուղեկցությամբ։ Հյուսիսային Կորեայի առաջնորդի դուստրն առաջին անգամ է երևացել երկրի պետական լրատվամիջոցներում։ Մինչեւ այս պաշտոնական Փենյանը գրեթե որևէ տեղեկատվություն չէր հաղորդում երկրի ղեկավարի անձնական կյանքի մասին։ Մերիներ Սիսյան, լուրեր։